Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ոն դաներան, ես ձեզ որպես գործընկեր հարգանքով եմ վերաբերվում, դուք առիթ չեք տվել կերպ ձեր նկատմամբ վերաբերմունք դրսևորել, և գնահատում եմ ձեր անկեղծ ելույթը, որ իրոք անկեղծ էր, ես վստահ եմ, որ դուք անկեղծաբար եք ելույթը ունենում, բայց ուզում եմ նաև հակադարձել, նախ որևիցե մեկը չի ասում, որ Ադրբեջանը և Թուրքիան թշնամաբար չեն տրամադրված մեր նկատմամբ, դա փաստ է, և նաև պետք է արձանագրենք և ֆիքսենք, որ ամենք ինչպես ենք տրամադրված եղել, ես վերջին կարելի ասել հարյուրամյակի հասկանալի պատճառով մեր հարևան երկրներին, նույն ձև թշնամաբար ենք տրամադրված եղել և նույնպես թշնամի ենք հանդիսանում մեր հարևանների նկատմամբ, իրանք էլ մեզ են տենց ընկալում, լավ, բա հարցը ոնց ենք լուծելու, հիմա չէ, մի ռեպետո, ես ձեզ չէի ընդհատում, հիմա տեսեք, ասում եք, որ մենք բերում ենք թուրքական, ադրբեջանական ինչ-որ բաներ ենք ասում, ոչ, դա իրականությանը չի համապատասխանում, մենք ուզում ենք մեզ ապահովագրենք մեր երկիրը, նկատի ունեմ մեզ ասելով, մեր երկիրը ապահովագրենք հետագա այն զարգացումներից, որին մեր երկիրը պատրաստ չի ու չէլ կարող պատրաստ լինի էլի օբյեկտիվ պատճառներից ելնելով, դա է ընդհանրը, այսինքն կա իրողություն, որը ստեղծվել է պատերազմից հետո, չեմ ուզում քննարկել ինչներ, ոնց էր, ոնց եղավ, ինչ եղավ, դա դրա մասին այնքան մանախոսացվել ու էլի կխոսացվի, բայց կա իրողություն, մենք, ես նույնպես ասել եմ, որ հաճախ ընդդիմության գործելավոճը և այն ինչ որ տեղի է ունենում սահմանին համընկնում է և կապ եմ տեսել դրա մեջ, բայց հիմա ուզում դուրս գամ այդ վարկածից, կարողա մենք նաև այսպես ասած մի իրավիճակի մեջ ենք հայտնվում, երբ ուղակի մեր հակառակորդ երկրները օգտվում են, և ես խոսում եմ ոչ միայն Թուրքիայի, Ադրբեջանի մասին, այլ օգտվում են այս իրավիճակից, և մենք դա չենք նկատում, և երբ որ դուք ասում եք մենք մեր սխալները ունենք, այո, մենք էլ մեր սխալները ունենք, իսկ կարող է այդ սխալների մեջ նաև մտնում է այն բան, որ օգտվում են ու մենք դա չենք նկատում, և ջուր ենք լցնում իրենց ջրաղացին, անում ենք մենք այդ բանը, չհասկանալով, բավական է մի հատ ադրբեջանական նարատիվ նետվի շրջանառության մեջ, թե մենք, թե դուք, թե լրատվամիջոցները վերցնում են այդ նարատիվը, և մեր ամբողջ գործընթացը, դուք ասում եք, դուք դա եք վերսը, մենք ասում ենք, չէ, դուք եք վերսը, ու սկսում ենք արդեն լրատվամիջոցները գալիս են, լրատվամիջոցները ընդհանրապես տվել անցել են բոլոր չափանիշները, այսինքն իրանք ինչ-որ բան են հորինում, հետո մոտենում հարցում են, ասում են, այդ ճիշտ է, որ տենց բան կա, դե արի ապացուցի, որ դու տենց չի, այդ ամեն ինչը, ու է տենց պտտում են, էլ չգիտեմ, էլ իմ անձի հետ կապված ես, վերջին ընթացքում ենք ինչ ասես հորինեցին, էլ քաղաքացիական պայմանագրի հետ կապված, էլ նոր ընտրություններ, այ մենք ասեցինք, այ մենք ասինք, դրա համար իրանք, այդ պետք է դադարեցնեն, այդ պետք է դադարեցնել, որ ջաղաց չլցնենք մեր թշամաբար տրամադրված հարևանների ջրաղացին, ինչ ենք շահելու մենք, եվ որ դուք ասում եք դաշնակցության մասին եք խոսում, ես հարգանքով եմ վերաբերում դաշնակցյանը, պետք է ասեմ, որ դաշնակցական բազմաթիվ ընկերներ ունեմ թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, բայց դուք եք մսխել դաշնակցության վարկանիշը, ոչ թե մենք, որովհետև այն չէ կարել վերջին 30 տարիների ընթացքում դաշնակցության վարկանիշի հետ, ոնց ստացվեց այնպես, որ այս ազգային ժողովի գումարման դաշնակցության կազմը, որ կա ամենամեծն է, այն էլ պատերազմից հետո, տեղ ունեցած արտահերտ ընտրություններից հետո դաշինքի միջոցով, ոնց էր ստացվում, որ դաշնակցությունը գնալով 90-ականներից մսխեց իր ունեցածը, ձեր գործնեության, բավ է, միակ վերաիմաստավորեք, միակ քննարկեք, մարտի 1-ից հետո պահված կդաշնակցության, բոլոր կառավարությունների հետ կոալիցիա կազմելը, պաշտոններ վերցնելը, գիտենք չէ, որ մարսպետների տեղակալներ էին, պաշտոններ էին բացվում, որպեսզի կոալիցիոն գործընկեր դաշնակցությանը պաշտոն տրվի, պաշտպանության փոխնախարար նախարարություններ էին բացվում, նույն Արցախում վերջի վերջո իմ համար հարգարժան, որի հետ ես շփում եմ ոնց է միջև վերջին պահը գործընկերը, որը որ հիմա Ադրբեջանում կալանավորված է, նույն ինքը դուք ընդեղ դաշնակցությունը այնտեղ կարելի ասել իշխանություն էր վերցրել, և մի քանի օր հետո, մի քանի մի փոքր ժամանակ անց իհայտ եկավ այն փաստաթուղթը, որտեղ որ Լեռնային Ղարաբաղը լուծարվեց, բա այդ մնացած գործունեությունը մի հատ
գիտեք ինչ, լավ եք ասում, ճիշտ եք ասում, այո, պետք է դրա մասին քաղաքացիական պայմանագիրը մտածի, բայց երբ որ դուք եք դա ասում, եթե մի կողմ են գնում իմ հարգանքը, մեր հարգանքը ձեր անձի նկատմամբ, եւ անդառնում ենք, բա դաշնակցությունն է դա ասում, դաշնակցության ներկայացուցիչն է ասում, այդ խոսքը արդեն լսելի դժվար ընկալելի է լինում։ Միջև այն պահը, որ դուք Հայաստան դաշինքը բարձրաձայն չի կանգնի ստեղ ու չի ասի, այո, մենք արել ենք այս հալները, արել ենք մարտի 1, կղծել ենք ընտրություններ, արել ենք սա, եւ այդ գնահատականները պատասխանը չի ստանա, հաջողության չի հասնելու դաշնակցությունը։ Եթե նոր ընտրություններ լինի, ես չգիտեմ քաղաքացիական պայմանագիրը կարող է շատ քիչ ձեն հավաքի, բայց վստահ եմ, որ դաշնակցությունը նույնպես այդ խնդիրը ունենալու է եւ չի անցնելու ազգային ժողով։ Մինչեւ դուք ձեր ներսում չքննարկեք եւ այդ հարցերը ստեղից չհնչեցնեք։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում ձեր ելույթի համար, անդառնալով տեխնացուին, ինքն համար այնուամենայնիվ կարծում եմ տեխնացուն պատասխանեց կապված այն հարցի հետ, թե ինչպես է ստացվել, եւ վստահ եմ, որ ինքը հիմա էլի կպատասխանի դրա հետ կապված, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որպես ռետորաբանությունից մի քիչ բան հասկացող մարդ, մի բանի վրա այդքան շեշտ մի դրեք, որովհետև կարող է գաստեղ ասի, որովհետև այսպես է եղել, եւ ձեր 6 րոպեանոց ելույթը ուղղակի սա փշրվի, ու տակը բան չմնա։ Հենց որ երբ որ մի բան ելույթ եք ունենում, վստահ եղեք, որ դրան պատասխան չի լինելու, կամ պատասխանը առնվազն օգուտ կտա ձեզ։ Սա բարկամական խորհուրդ, ես կարող եք չընդունել, ես նախ խնդրում եմ, ես ձեր հետ դուքով եմ խոսում, հետո մենք ես դասերի չեմ տա, ես ասի ուղղակի որպես գործընկեր, բայց կարող եք չընդունել Ագնեսա ջան այդ խորհուրդը եւ շարունակել մնալ այնտեղ, որտեղ որ դուք հիմա եք։ Շնորհակալ եմ։